Առաջինի տաղավարում մեզ է միացել տնտեսագետ Բաբկեն Թունյանը, մենք կքննարկենք մի քանի տնտեսական հարցեր, առաջնահերթություններ, որոնք ուղղակիորեն առնչվում են նաև Թավշյա հեղափոխությանը, հատկապես խորհրդարանական նիստում տեղի ունեցած կամ հնչած ելույթների կոնտեքստում։ Ողջույն Բաբկեն։ Բարև ձեզ։ Ես հիմա առաջարկում եմ դիտել այն հարցումները, որոնք իմ գործընկերն արել է Երևանի փողոցներում, հետևյալ հարցով, թե ինչ ակնկալիքներ ունեն սպասվելիք կառավարությունից, հետո կվերադառնանք տաղավար։ Նիկոլ Փաշինյանի վարչապետությունից ինչ սպասելիքներ ունեք, սոցիալական, տնտեսական ինչ խնդիրներ է առաջնահերթ կարևոր, որ պետք է լուծում տրվի։ Շատ լավ սպասելիքներ ունենք կապված Նիկոլ Փաշինյանի հետ։ Նիկոլ, եթե մի մարդ կա, որ պետք է այս Հայաստանը ճգնաժամից դուրս բերի, Նիկոլ Փաշինյանն է։ Մենք մեր ապագան, մեր կյանքն տեսնում ենք մենակ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինչ պետք է անի, առաջնահերթ օրինակ ձեզ համար կարևորագույն խնդիրներից մեկը աշխատատեղեր բացի, աշխատավարձներ լրիվ կրճատվելա, գոնե աշխատավարձներ բարձրացնի, ամենակարևորը աշխատատեղերի բացումը լինի, ժողովուրդ որ աշխատեն ապրեն։ Դուք ինչ կարծիք ունեք։ Նույն կարծիքին եմ նմանապես, հետո երեխաների ուսման վարձը կարելի է մի քիչ քչացնել, որովհետև շատ երեխաներ կան, որ լավ սովորում են, բայց հնարավորություն չունեն։ Ցանկանայի, որ մի քիչ էլ այդ վճարները քչացնեին։ Առաջնահերթ խնդիրը, որ փոքր եւ մեծ բիզնեսով զբաղվող մարդիկ կարողանան ինչ-որ մի գործունեություն ծավալել եւ հետեւաբար կարողանա ամեն մարդ ինչ նպատակ ունի կարողանա հասնի դրան, կարողանա ձևակերպի, որ չխանգարեն մարդկանց ուղղակի լավ ապրել, ուղղակի աշխատել։ Նպաստները, թոշակները, կոմունալ վճարները երևի կանի, չգիտենք ինչ ժամանակահատվածում, բայց երևի դա կօգնի, կբարձրացնի թոշակները, կոմունալ գները, էլեկտրոէներգիան, գազ, էդ էլ կեժանացվի, ու մեկ էլ թոշակները կանանց, եթե տարիքը ավելի երիտասարդացվի, եթե ոչ սովետական վախտով 50 տարեկանում բազմազավակ, հիմա էլ գոնե 55 տարեկանում կանայք, 60 տարեկանում էլ տղամարդիկ։ Դա ուղղակի առաջարկի, չգիտեմ բանով, թե ինչ, ցանկալի է, որ այդպես լինի։ Ավելի շատ ես կուզեի, որ սենց գերակայր օրենքը այս երկրում իրենցից սկսած մենք պատրաստ ենք ենթարկվելու, եթե վերևում ամեն ինչ ճիշտ արվի, դե բնականաբար եթե լինի օրենքը, եթե լինի ճիշտ վարված քաղաքականություն, մնացած բոլոր հարցերը իրար հետևից կլուծվեն։ Եթե օրինականություն գա այս երկիր, վերանայես մենաշնոր, միայն ես, միայն մենք այս հարցերը, ինձ թվում մնացած հարցերը բնականon իրար հետևից լուծվելու է, էլի։ Մենք համբերատար կսպասենք, հույս ունենք լավ լինելու։ Կրթական ոլորտը, որ ավելի անկախ լիներ, դա կցանկանայի, այսինքն ոչ քաղաքականացված։ В первую очередь, конечно, нужно поднять экономику, все социальные условия, особенно в тяжелом состоянии сейчас наша молодежь и пожилые люди. Пенсия у них абсолютно мизерная. Если Грузия такая была, вы меня извините, никчемная страна, и стала она давать пенсию $100 каждому, ну неужели наши армяне не могут этого сделать? Ведь армяне это очень опасно умный народ. Это первое. Второе, с молодежь, студенты. Какая огромная там у них эта плата за то, чтобы они учились. Это же уму не понять, что там творится. Вот в первую очередь надо подумать о пожилых и о молодежи. Все остальное будет нормально. Հիմա աշխատանք չկա, ես թոշակառու մարդ եմ, 40,000 թոշակ եմ տամ։ Եթե որևէ մեկը այդ իշխանություններից կարող են 40,000-ով ապրել, խնդրեմ թող ապացուցեն, որ կարելի ապրել, ես էլ բանանեմ։ Թոշակը գոնե այնպես թոշակ տան, որ մարդը կարողանա հաստատակ գոնե 4 ցամաք հացի բանիր հաց ուտի, ուրիշ ման չի։ Այսօր ժողովրդի մեծ մասը շատ վատ է ապրում։ Մեծամասնությունը այն վիճակում է, որ անգամ են որ խանութից օգտվելիս մտածում են երևի ամեն ինչը հաշվարկով անեն, որ կարողանան տեղավորվել։ Հետն էլ կրթական։ Ես օրինակ շատ կուզեմ, որ թեկուզ այդ կրթաթոշակների պահը եւ այդ վճարների պահը էլի կարողանան այն մակարդակի հասցնեն, որ մարդիկ ովքեր որ թեկուզ չի ասի անապահով կան, չեմ ուզում էլի ուղղակի առանձնացնեն, որ կարողանան, ասենք, նորմալ հաճախեն իրանց դասերին, ոչ թե ինչ-որ բանի պատճառով հետ մնան կամ հետ ընկնեն։ Աշխատավարձ, թոշակ, նպաստ, որ մարդիկ կարենան բարելավապես ապրեն։ Կարենան իրանց ընտանիքը պահեն, աշխատանք լինի, մենակ աշխատանք, ուրիշ ոչ մի բան, աշխատանք լինի, չգանք ստեղ վարձով ապրենք։
Ես հիշեցնեմ առաջինի տաղավարում տնտեսագետ Բաբկեն Թունյանն է, մենք լսեցինք մեր քաղաքացիներին, հասկանալի է, մասնավոր կարծիքներ են, բայց անգամ դրանցով կարելի է պատկերացում կազմել, թե ժողովրդի մոտ ինչ հոգսեր են կուտակվել։ Հիմա այդ հոգսերը կան քաղաքական օրակարգում, թե առայժմ ուրիշ բան է։ Իհարկե կան, հասկանալի է, որ մարդկանցից ամեն մեկին հետաքրքրում է այն խնդիրը, որը անձամբ իրեն առաջում է, մենք լսում ենք հիմնականում թոշակների բարձրացում, կրթաթոշակների բարձրացում, աշխատատեղեր, աշխատավարձեր, բայց դրանք բոլորը քայլեր են, այսինքն արդյունքներ են, որոնք պետքա լինեն որոշ ժամանակահատվածից հետո։ Այսինքն միանգամից արագ փոփոխությունների սպասելը սխալ է։ Թոշակ բարձրացնելու համար նախ պետքա տնտեսությունը ինքը այդքան եկամուտ ունենա, աճի, կա որոշակի մակարդակի, որպեսզի հարկերի միջոցով նաև մարդկանց թոշակները հնարավոր լինի։ Իսկ դա այն հարցը չի, երբ նոր վարչապետը գալիս եւ որոշում է կայացնում թոշակը բարձրացնել։ Իհարկե չէ, շատ լավ կլիներ, որ ասենք հրաշքով միտեղից ինչ որ մեծ գումար մեր վրա ընկներ ու դրանցով թոշակները բարձրացնել։ Ուրիշ բան, եթե Հայաստանը այնպիսի միջավայր է ստեղծում, որ այդ ուրիշ տեղի փողերը արդեն անարգել գալիս են Հայաստան։ Այդ առումով ձեր առաջին հարցին անդրադառնամ, այդ հեղափոխությունները, որ ընդհանրապես տնտեսության վրա ոնց են ազդում։ Ընդհանրապես ցնցումները, փոփոխությունները տնտեսության վրա որոշակի բացասական ազդեցություն ունեն, կախված իրենց խորությունից ու սպասումներից։ Բայց տեսեք, օրինակ արդեն նախկին վարչապետ Սերժ Սարգսյանը մի այսպիսի համեմատություն էր անում իր վերջին հարցազրույցներից մեկում, որ 2017-ը եղել է միակ տարին, երբ մենք չենք ունեցել ներքաղաքական ցնցումներ եւ ունեցանք 7.5% տնտեսական աճ։ Բայց օրինակ, եթե մենք նայում ենք ներդրումային ցուցանիշները, օրինակ օտարերկրյա ներդրումները, 2016-ին դրանք ավելի շատ են եղել, երբ մենք ունեինք ապրիլյան պատերազմ, երբ ունեինք ՊՊՑ գնդի գրավման այդ դեպքերը, քան 2017-ի կայուն տարում։ Այսինքն երբեմն այդ փոփոխությունները թեկուզ մի քիչ ավելի ստանդարտից շեղվող, թեկուզ ինչ որ վտանգավոր թվացող, իրենք կարող են ավելի լավ լինել ու ավելի դրական արդյունք ապավել, քան լճացած վիճակը, որը երբեմն մենք շփոթում ենք կայունության հետ։ Շատերը սպասում էին, որ ֆինանսական շուկան մեծ տատանումներ կունենա մեր, թե հեղափոխությունները այդպիսի վտանգներ, ռիսկեր իրենց հետ բերում են, բայց փոխարժեքի կուրսը գոնե Հայաստանում կայուն մնաց։ Կա ինչ-որ գաղտնիք այստեղ։ Գաղտնիքներից մեկը նախ այն է, որ մեր ֆինանսական համակարգը, ինչքան էլ որ բոլոր առումներով քննադատությունները բացեր կան, բայց ֆինանսական համակարգը մեր իրոք կայուն է, լիկվիդայնությունը երեք, որ կենտրոնական բանկն էլ հայտարարություններ տարածել, իրացվելիությունը բարձր է։ Դա նշանակում է բանկերը այսօր փողի խնդիր չունեն, անգամ ավելցուկային փող ունեն, ու այդ ավանդները հանելու այդ պանիկան դա ինքը շատ սխալ մեսեջ է, որը պետք չի հասցնել, որովհետև դրա վտանգը ու իմաստը ընդհանրապես չկա։ Իսկ ֆինանսական համակարգը նաև կայուն մնաց, որովհետև մարդկանց սպասումները նորմալ էին։ Դրամի փոխարժեքը, դրամը կարժեզրկվեր, եթե մարդիկ իրենց վաղվա օրը վատ տեսնեին, մտածեն գնում ենք ինչ-որ քաոտիկ իրավիճակի կամ երկիրը փլվելու է կամ իրենց գումարը հանային արտագաղթեին Հայաստանից, բայց մենք նման երևույթներ չունենք։ Մենք ունենք ժողովուրդ, որը փողոցներում տոնում էր, պարում էին, ուրախանում էին, խմում էին միասին, այսինքն լավատեսական տրամադրություններ էին, փառք Աստծո, որ այդպես էր, առանց ինչ-որ ապակիներ ջարդելու, մեկը մեկին վիրավորելու ու այդ պայմաններում շատ բնական է, որ դրամի կտրուկ տատանում պետք է չլիներ։ Այսինքն դրամը տատանվում է փոխարժեքը, երբ որ դոլարի կամ եվրոյի նկատմամբ պահանջարկը կտրուկ մեծանում կամ ավելանում է։ Այս օրերին նման երևույթներ տեղի չեն ունեցել, այսինքն որևէ մեկը Եվ դա դրական արձանագրում է։ Դա դրական արձանագրում է, ինչը խոսում է այն մասին, որ մեր հասարակությունը բավականին adekvat արձագանքում փոփոխություններին ու խոճապի չի մատնվում։ Հիմա թերևս ամենակարևորը մենք այս օրերին ավելի շատ հետևում ենք քաղաքական բուրգի պահվածքին, թե ինչ է տեղի ունենում այստեղ հեղափոխության հարվածների ներքո։ Երբեմն մոռանում ենք, որ այդ քաղաքական բուրգը հարակից ունի նաև նույն կառուցվածքով տնտեսական։ Հիմա քաղաքական բուրգը ձևափոխվում է, վերակազմավորվում է, չգիտեմ ինչ է լինում, դա էական չի այս պահին ինչ կլինի, բան մյուսին ինչ է սպառնում, ինչ է սպասվում։ Տեսեք, մեր մոտ այդ երկու բուրգերը այնպես չի, որ լրիվ առանձին են, դրանք ինչ-որ միահյուսված են եղել ու Հայաստանի գլխավոր խնդիրներից մեկը միշտ համարվել է տնտեսության եւ քաղաքականության կամ իշխանության ու բիզնեսի սերտաճումը։ Դրանք միասին եկել են, դրա համար մենք ունենք օլիգարխներ, դրա համար բիզնեսմենը մտնում է քաղաքականության մեջ ու քաղաքականության մեջ մտած պաշտոնյան մտնում է բիզնեսի մեջ։
Քաղաքական դաշտում փոփոխությունները իհարկե բերելու են տնտեսական դաշտում որոշակի փոփոխությունների ու եկամուտների կամ հարստության որոշակի վերաբաշխում, թե ինչպիսին ինչ որակի։ Այս պահին չեմ կարող ասել ինչ կլինի, բայց նոր կառավարության գլխավոր ֆունկցիաներից մեկը պետքա լինի, որ այդ փոփոխությունները չթողեն, որ կառավարելիությունից դուրս գան, որտեղ մեկ-մեկ մեր մոտ հնչում են կոչեր, որ կուլակաթափանենք անձնական հակակրանքներով կամ համակրանքներով առաջնորդվելով այսինչի ձեռքից բիզնեսը խլենք, նստացնենք եւ այլն, բայց պետքա օբյեկտիվ իրականությունից հաշվի առնենք։ Եթե մենք ինչքան էլ չսիրենք օրինակ կոնկրետ այս Պողոսին, Պետրոսին եւ երրորդ օլիգարխին, փաստն այն է, որ այսօր իրենց բիզնեսները ապահովում են մեր պետական բյուջեի մի զգալի մասը հարկերի ու փլուզելը դա միանգամից կարող է հանգեցնել այնպիսի իրավիճակի, որ ասենք մենք հունիսի 1-ին պետական բյուջեում թոշակ վճարելու փող չունենանք։ Այսինքն ոչ թե պետք է մտածել ամեն ինչը քանդելու մասին միանգամից, այլ իմ կարծիքն եմ ասում սուբյեկտիվ, հարկավոր է հստակ խաղի կանոններ գծել, այսինքն սահմանել զրոյական կետ ու այդ կետից սկսած առաջինը։ Հստակ խաղի կանոն գծել դա նշանակում է օրինականության հաստատում։ Միանշանակ հենց դա է նշանակում։ Մենք նման փորձեր մի քանի անգամ ունեցանք, եթե հիշում եք, նախկին կառավարությունների օրով, երբ ասում էին գիծ ենք քաշում ու սրանից հետո այլ կանոններով ենք առաջ գնում, բայց դա ընդհանրապես մնաց հայտարարությունների տիրույթում։ Այսօր հարկավոր է։ Չէ, այդ ժամանակ ժողովրդի այսպիսի պահանջ չդրված չէր տակը եւ այսպիսի սրվածություն չկար, բայց սաբոտաժի մտավախությունը կամ Հայաստանից առանցայնել անհասկանալի ճանապարհներով փողը դուրս է գնում, նման դեպքերում նորից արտահոսքի վտանգը, դուք պատկերացնում եք մեր տնտեսության վիճակը ինչպիսին կլինի այդ դեպքում, առանցայնել մի բան չի։ Այդտեղ արդեն մեր ֆինանսական համակարգի պատասխանատուները պետք է իրենց ֆունկցիաները նորմալ իրականացնեն, այսինքն այդ փողերի ապօրինի արտահոսքի դեմ առնեն, չնայած չեմ կարծում, որ այդպիսի բան պետք կլինի, ու մյուս կողմից պետք է բիզնեսի հետ խոսան։ Այսինքն, երբ որ ասում են, որ հանդուրժողականության մթնոլորտ է, պետք է բիզնեսմենների հետ նստեն ու նորմալ խոսան։ Տեսեք, մի հատ հետաքրքիր բան ասում, օրինակ մեր մոտ խոսում են ստվերայնությունից։ Մեր մոտ ստվերը 30%, 40 կամ 50 տարբեր գնահատականներով մինչև մարդիկ ինչի համար են հարկերը թաքցնում։ Պատճառներից մեկը այն է, որ ցանկացած մարդ եւ բիզնեսմեն ինքը հակված է ավելի քիչ վճարի ու դա բոլոր ազգերին ու բոլոր երկրներին է բնորոշ, որտեղ էլ այդ հնարավորությունը լինի, մարդիկ փորձեն օգտագործեն։ Ու երկրորդ պատճառը այն է, որ մարդիկ պետք է վստահ լինեն, որ իրենց վճարած հարկերի դիմաց ստանում են նորմալ հանրային բարիքներ, նորմալ առողջապահական համակարգ, պաշտպանություն, անվտանգություն։ Եթե մարդը հարկը վճարում է ու դրա փոխարեն գնում է պետական որևէ կառույց, որտեղ իրեն մուննաթով են դիմավորում, որտեղ իր կարիքները չեն բավարարում, իրեն արհամարհում են, ստացվում է ինքը վճարում է մի ապրանքի դիմաց, որը ժամկետանց է կամ փչացած ու սա լրացուցիչ խթան է, որ մարդը հակված լինի հարկերը թաքցնելու։ Նույնը բիզնեսմենների դեպքում, այսինքն պետք չի բոլորին միանգամից սարքել թշնամի, պետք է հստակ խաղի կանոններ բոլորի համար սահմանել։ Ու նույնը նաև կասեմ վերաբերում է նաև տնտեսական բլոկի պաշտոնյաներին ու տնտեսական քաղաքականության, այսինքն այնպես չի, որ մինչև այս պահը Հայաստանի կառավարությունները նախկին որևէ բան չեն արել ու որևէ արդյունք չեն գրանցել։ Բաբկեն, նոր քիչ առաջվա մեր քննարկման ժամանակ, շատ իդեպ ռացիոնալ քննարկման ժամանակ մենք եկանք այն եզրահանգման, որ հեղափոխության, Թավշյա հեղափոխության առաջարկած այն հիմնական կետերը, որոնցից մի քանիսը ես հիմա կնշեմ, դրանցից մեկը սեփականության իրավունքի մասին օրենքն է, որը Նիկոլ Փաշինյանը առաջնահերթ համարում այստեղ։ Դա ինչ խնդիր է լուծում եւ ինչ ժամանակահատվածում, եթե մենք կարողանում ենք կոնկրետ որ մանրամասնեք ինչի մասնախոսքը սեփականության իրավունքի, այսինքն ինչ սեփականության իրավունքը պաշտպանված լինի, թե սեփականության իրավունքի մասին օրենքը, որ մենք իմանանք Բաբկեն Թունյանը ինչի է տիրապետում, ես ինչի եմ տիրապետում, ու դա ըստեյության ամենակարևոր եւ խորհրդարանում չի հայտնվի բիզնեսմեն Զոկաչի անվան ունեցված հասկացա ինչի մասնախոսքը, երբ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ պետքա, եթե ես ուզում եմ պետական պաշտոն ստանձնեմ, ես պետքա մեկին լիազորեմ, որ իմ անունից հնարավորություն ունենա հարցում անի ու ամեն ինչ իմանա։ Դա իրոք շատ կարևոր գործոն է ու այդ մասին միշտ անգամ լրագրողները այդ խնդիրը միշտ վեր են բարձրացրել, այսինքն ինֆորմացիան պետքա թափանցիկ լինի մաքսիմալ։
Մենք այսօր ունենք գույքի եւ եկամուտների հայտարարագրման այդ ինստիտուտը, որը որևէ հետևանք չի ենթադրում, այսինքն այնտեղ կարող են լինել տվյալներ, որոնք իրականությանը չհամապատասխանեն, երբեմն նույն մարդու լրացած այդ հայտարարագիրը տարբեր լինի։ Այսինքն այդ կառույցը առայժմ նշանակության չի ծառայում։ Ոչ, այսինքն եթե այնպես անենք, որ այդ հայտարարագրման ինստիտուտը նորմալ աշխատի, ինքը ահագին խնդիրներ կլուծի։ Կամ կան երկրներ, որտեղ մարդկանց վճարած հարկերը հրապարակվում են ամբողջությամբ, այսինքն անգամ անվանական։ Ես չեմ ասում մեր մոտ էլ կարող է նման բան լինի, բայց ինչքան հնարավոր է պետք է ինֆորմացիան բացել ու այնպես անել, որ ոչ միայն պետական կառույցները, այլև շահագրգիռ բոլոր կողմերը, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները այդ ինֆորմացիային մուտք ունենան։ Իսկ մեր մոտ այսօր այնպիսի վիճակ է, որ Հայաստանի ամենախոշոր հարկատու ընկերությունների մասին ինֆորմացիա հնարավոր չի գտնել, ովքեր են իրական սեփականատերերը կամ ինչքան շահույթ են ունեցել։ Այս հանքով է շահագործում եւ ինչ։ Մեր մոտ այդ մեխանիզմը երկար տարիներով լավ մշակվել է ու այդ հետքերը թաքցնելու տաղանդը մերոնք լավ յուրացրել են։ Բայց ես համոզված եմ, եթե քաղաքական կամք լինի, դա լուծվող խնդիր է, որովհետև միայն մենք չենք այդ խնդրի առաջ բախվել ու լուծումը մենակ մենք չենք զգում, որ դրա կարիքը կա։ Հիմա կարելի է ասել, մի քիչ հարցս ռետորական է, հեղափոխությունը ունի այդ ուժը, այդ պատնեշը հաղթահարելու։ Մենք գիտենք, թե ինչ պատնեշի հետ գործ ունենք այստեղ։ Այսինքն 20 օր առաջ եթե ինչ-որ մեկին ասեին, որ Սերժ Սարգսյանը հրաժարականատալու, ինձ թվում է մեծ մասը ուղղակի ժպիտով կվերաբերեին ու անհավանական կհամարեին։ Այս վերջի 20 օրվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները ցույց տվեցին, որ ոչ մի բան չի կարելի բացառել ու եթե ժողովուրդը այդ կամքը ցուցաբերում է, կանգնում է ոտքի, անհնարին որևէ բան չկա։ Մի քիչ պաթետիկ է հնչում, բայց ես ասենք իրոք այդ զգացողությունը ունեմ։ Հիմա նայում օրինակ սոցիալական ցանցերում ամենատարբեր վերսիաներ են շրջանառվում, այնպիսի դավադրությունների տեսություններ կան այս շարժման հետ կապված, որ կարդում ես մեկը մյուսից համոզիչ, մեկը մյուսից փաստարկներով։ Ասենք ամեն օրը հեղափոխության ինչ է նստում Հայաստանի վրա։ Նաև հեսա դրան էլ կանդրադառնանք, բայց գլխավոր խնդիրն է, որ բոլորը փորձում են հետև ինչ-որ մի հատ դավադրություն գտնել, բայց եկեք հավատանք, որ ժողովուրդը իրոք դա կարող էր անել։ Իսկ ինչ վերաբերում է հեղափոխության ամեն օրը ինչքան է նստում տնտեսության վրա, դա պետք է անցնի որոշ ժամանակ, տնտեսագետների մոտ լուրջ թիմ հավաքվի, նստի վերլուծի, համ ինչքան նստեց տնտեսության վրա, համ դրա էֆեկտը ինչ եղավ։ Դա բարդ հետազոտական ժամանակատար աշխատանք է ու այդ արտահայտությունները, որ օդի մեջ մեկի մտքով մի բան պատգամավորներն են ասում, դա գիտեմ, արդեն այնպեսի ամբիոնից է հնչում, որին չհետևել չի կարելի։ Դե պատգամավորների մեջ ինչ որ հնչում է, արդեն փորձը ցույց տվեց այսքան ժամանակ, մանավանդ այս վերջին օրերին, որ դա հալածյողի տեղ պետք չի ընդունել։ Եթե մարդը առանց որևէ հիմքի կարող է ասի, որ հեղափոխության 1 օրը տնտեսությունը 2 կամ 3 ամսով հետագծում, ցանկացած ոչ եմ ասում տնտեսագետ, տրամաբանող մարդ դա անլուրջ կհամարի, որովհետև կասի բեր մի հատ քո հաշվարկները տեսնեմ, որ տնտեսագիտության մեջ այդպես չի, որ ինչ թիվ մարդու մտքով գա, ինտուիցիայից ելնելով ասի։ Օրինակ, ասենք գյուղատնտեսական վարկերի տոկոսադրույքների վերանայումը, սա շահարկում է, թե իրական խնդիր է, որը լուծելի է Հայաստանում այս բանը։ Տոկոսադրույքների խնդիրը ընդհանրապես մենակ տոկոսադրույքը, որ ասում են բերեք իջացնենք, դա որևէ մեկը չի կարող անել, որովհետև տոկոսադրույքները սահմանում են առևտրային բանկերը ու կենտրոնական բանկն էլ կարգավորում է այդ դաշտը։ Պետք է դրա համար ընդհանուր համակարգային փոփոխություններ լինել։ Բանկերը որտեղից են այդ փողերը վարկով տալիս, մեր ավանդներից։ Այսինքն ընդհանուր պետք է մեր տված ավանդների տոկոսադրույքներն էլ իշտեն, որ բանկերն էլ կարողանան տոկոսադրույքներ վերցնել, ավելի նվազեցնել կամ մեկ այլ ուրիշ հանգամանք բերենք, որքան երկիրը համարվում է ռիսկային, այնքան այդ երկրին թանկ են փողը պարտքով տալիս։ Հիմա եթե մեր բանկերը արտաքին աշխարհից պարտքով միջոցներ են վերցնում եւ վարկավորում են մեր բնակչությանը,
Ինչքան մեր երկրի վարկունակությունը աճեց, ինչքան ռիսկայնությունը ցածր համարվեց, այնքան մեզ էժան են Դեսա մի քիչ մենք էլ արդեն շատ մասնագիտական շատ մասնագիտական, ես հենց այդ բառն էի ուզում ասել, բայց որպեսզի արագ անցնենք, ինչպես կարող է 4%-անոց վարկը հետո դառնալ 24 կամ 27 կամ 30%։ Այ սա է ամբողջ։ Դա հետո չի դառնում։ Եվ ինձ թվում է այդ մտքերը այսպեսի տարբերության վրա են։ Տեսեք, 4%-անոց վարկը իրականում հետո չի դառնում 24%, դա հենց 24%-անոց վարկ էլ կա, ուղղակի այդտեղ կան թաքնված որոշակի վճարումներ, չգիտեմ, վարկի սպասարկման վճար եւ այլն, որ դրանք հաշվարկում են փաստացի տոկոսադրույքի իրականում շատ ավելի բարձր է։ Այսինքն բանկերը չնայած օրենքով պարտավոր են վարկառուին ասել ի սկզբանե SSS պայմանները կան, բայց մարդկանց մեծ մասը այդ պահին գումարը պետքա չի էլ հարցնում ինչքան 2% ավել, 2% պակաս։ Ամեն դեպքում մեր մոտ բանկերի տոկոսադրույքները շատ բարձր են այսօր ու վարկային կազմակերպությունների տոկոսադրույքներն էլ շատ ավելի բարձր են։ Մեր մոտ որ ցույց են տալիս այս գծապատկերները, որ օրինակ վարկերը աճել են, իրականում տեղի ունենում sense բան, մարդիկ վարկը վերցել են, այդ վարկով փակել են նախորդ պարտքը, հետո պարտքից հետո միատել են ուրիշ պարտք վերցրել։ Երբեմն մարդկանց այդ պահին տոկոսադրույքը չի էլ հետաքրքրում ինչքան է ու հայտնվում են թակարդի մեջ, ինչպես Հայաստանի Հանրապետությունը հայտնվեց, ասենք մենք արտաքին պարտքը վերցրեցինք, պարտք փակելով, թոշակ բաժանելով ու հայտնվել ենք մի հատ արդեն վտանգավոր շենքի վրա։ Ունենք 7 միլիարդից ավելի արտաքին պարկ, 10 միլիարդից ավելի արտահոսք փողի, չգիտեմ դա ինչքանով իրականությանը համապատասխանում, ասում են ավելին։ Այդ պատկերը ինչի մասին է խոսում։ Մենք մոտենում ենք մեր զրույցի ավարտին, բաբկե։ Պետական արտաքին պարտքը իրականում 4.5 միլիարդ դոլար է ու 7 միլիարդը ընդհանուր պետական պարտքն է։ Արտահոսքն էլ այսպես է, այդ ուզում եմ հստակեցնեմ, այդ գնահատականները որ կան, որ 10 միլիարդ դոլար գնացել է, դա այնպիսի հաշվարկ չի, որ մեկը նստել հստակ ինչ-որ մեթոդաբանությամբ հաշվել է, թե չգիտեմ, ես ինչ օլիգարխը մյուսը ինչքան փող հանեցին։ Ինչ-որ մեթոդներ կա, դրանով համեմատել են, գտել են, որ շեղումներ կա, այդ ցուցանիշը այդքան էական չի կարող նույն հետազոտության համաձայն իդեպ 10 միլիարդին համարժեք արտահոսք կար, բայց մի 4-5 միլիարդին ներհոսք կար, այսինքն ապօրինի հոսքերի մասին է, բայց թեկուզ եթե լինի 500 միլիոն դոլարի կամ կես միլիարդ դոլարի, դա էլի մտահոգվելու տեղիք է տալիս։ Դա նշանակում է, որ բիզնեսը այստեղ հարմար պայմաններ իր համար չի գտնում։ Ոչ միայն այդտեղ դերախաղում կամ մենաշնորհված է այդ բիզնեսը։ Դե իրականում մենք կարող ենք ենթադրենք, որ այդ արտահոսքը կապիտալի հենց այդ նույն մենաշնորհի տերերն են տանում, որովհետև այդ կարգի գումարներ հասարակ մարդիկ չունեն։ Ուղղակի այստեղ արդեն ներդնելու դաշտ չկա, շուկան փոքր է, ու երկրորդը կա երաշխիքի խնդիր, ամեն դեպքում ինչքան մարդը շատ փող ունի, այնքան վաղվա օրվա մասին ավելի մտահոգ է։ Էլի եկանք հեղափոխության առջև դրված պահանջներին։ Եվ վերջինը թարմ լուր է ազգային ժողովից Վարդան Բոստանջյանը ասում է այսօրվա իրավիճակի պատճառը պետական միջոցների ոչ ռացիոնալ օգտագործումն է։ Արդեն թթվածինը բացվել է եւ կարելի է այսպիսի արտահայտություններ անել ազգային ժողովում։ Այդպիսի արտահայտություններ օրինակ միշտ արվել է, ինչ, բայց այդ չգիտեմ ով ինչպես է կարողացել իր մտքերը արտահայտի, բայց այն որ պետական միջոցները առնարդյունավետ են օգտագործել, մանավանդ պարտքով վերցված միջոցները, դա նորություն չի։ Ու երբ մենք խոսում ենք պետական պարտքի մասին, հիմնական քննադատությունը այսքան ժամանակ ոչ թե ուղղված է եղել նրան, թե ինչու պետական պարտքը այսքան ավելացրեցիք, այլ այդ պետական պարտքը որ վերցրեցիք, դա ինչ օգուտ տվեց։ Ու հիմա կան մարդիկ, որ քննադատում են, որոնց թվում կան նաև մարդիկ, որոնք այդ պետական պարտքը վերցնելու ժամանակ իրենք էլ են իշխանության մաս կազմում։ Ու երբ ասում են, բա ինչու վերցրեցին, ասում են, այն ժամանակ եթե չվերցնենք, հիմա վիճակը ավելի վատ կլիներ։ Բայց դրա էֆեկտը, թե դա ինչ ազդեցություն ունեցավ, ինչպես բաշխվեց, դա արդեն ինձ թվում է, եթե ամեն ինչ գնա մեր ուզածով, պետք է մի հատ առանձին հանձնաժողով զբաղվի պետական պարտքի ծախսման արդյունավետության խնդիրներով, հետագայում այդ նույն սխալները չկրկնելու համար։ Շնորհակալություն, Բաբկեն։ Առաջինի տաղավարում Բաբկեն Թունյանն էր տնտեսագետ, մենք քիչ հետո կվերադառնանք ներքաղաքական մթնոլորտին եւ այս օրերին սպասվող իրադարձություններին։ Ես առաջինի տաղավարում սպասում եմ ազգային ժողովի պատգամավոր Արարատ Զուրաբյանին։